Նորից թոփ երգեր, որոնք իմ վրա ահավոր ազդում են, ու այս երեքը պիկի վրա է։ Չկա նենց մարդ, ով որ այդ երգի բառեր չգիտի։ Չկա նենց մարդ, ով որ գոնե մի անգամ այդ երգը չի լսել։ Չեմ կարող լսեմ այս երգը, բայց մարմինս ավտոմատ ա շարժվում։ Ուղղակի չեք պատկերացնի այս երգը, թե ոնց էի սիրում։ Ռաֆոն ա մեղավոր, որ տվյալ պահին ես այդ երգից զզվում եմ, որտեվ այնքան ա միացրել, այնքան ա story գցել, որ այդ երգը ես էլ չեմ կարում լսեմ։ Անցնենք երկրորդ երգին։ Էլ չեմ կարող լսել, էլ չեմ կարող։ Կա Ռուսաստանում 40 անց տարեկան մի կին, ով որ էս երգով իրա ծնունդին reel չի նկարել։ Էս երգը իմ մոտ ինչ ощущение ա տալի, ոնց որ Օդնոյում հիշում եք ստատուս է լինում դնել ու այդ ստատուսի վրա երգ ենք դնում։ Այ այդ vibe-ն ա տալիս ինձ էս երգը։ Մյուս երգը это что-то с чем-то։ Я экспонат, ты мой фанат։ Մեկը ինձ կարա բացատրի այդ խորը իմաստով բառերի իմաստը։ Եթե ձեր շրջապատում մարդ կա, ով որ էս երգ հավանում ա, ինքը pick me ա։ Անգամ չգիտեմ ինչ կոմենտ տամ էս երգին։ Էս երգը ոնց կարելի ա լսել։ Համաձայն եմ, վիրուսային երգ ա։ Ես ու Էլեշ էլ էս երգով վիդեո ունենք, բայց դե ինչևէ։ Այլ պահին ինքը արդեն տրեշ ա, մինչև էդ եթե ես լսում էի, ուրեմն ինքը լավն էր։